Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն եք ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջ ադրբեջանցի քրեական հեղինակությունների մուտքը դեպի Ադրբեջան փակված է Ալիևի հրամանով տասնյակ քրեական հեղինակություններ օրենքով գողեր, որոնք ապրում են Ռուսաստանի Դաշնությունում, այլևս մուտք դեպի Ադրբեջան չունեն, արգելել է, հենց մտնեն Ադրբեջանի տարածք բռնելու է։ Ինչու՞, որովհետև նրանց համարում է պետական դավաճաններ, ովքեր որ Ռուսաստանի Դաշնությունում չեն եղել Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, չեն համագործակցել նրանց հետ, և դրա համար Ալիևի նյարդերի վրա այս մարդիկ ազդում են։ Հայաստանի իշխանությունները իհարկե այս ամեն ինչից պետք է իրենց օգուտները քաղեն։ Ռուսաստանի Դաշնությունում ապրող հայեր ու ադրբեջանցները որոշ քաղաքներում նույնիսկ ընկերներ են։ Հիմա մարդն ի՞նչ կապ ունի ադրբեջանցի հետ, թե հայ։ Իրենք հասկանում են, որ այդ քաղաքականությունը, այդ կռիվը իրենց կյանքը խորտակելու է։ Եթե մենք խորացանք Ղարաբաղի խնդրով եւ այլն, հետն էլ այն դեպքում, որ մենք ապրում ենք Ռուսաստանի Դաշնությունում, մենք ամեն օր ադրբեջանցների հետ կռիվ ենք անելու։ Մի օր ադրբեջանցն է մեզ սպանելու, մի օր մենք ենք ադրբեջանցու սպանելու, այսպես շարունակ։ Իսկ վերջնականում հնարավոր Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները մի օր գնան Բրյուսելում, նստեն ու ձեռք ձեռքի սեղմեն, ասեն՝ «Վեր թշնամանքը վերացավ»։ Ով որ մեր մեջ կռիվ կգցի, մեր թշնամին է։ Ով ուզում է լինի, ուզում է հայ լինի, ուզում է ադրբեջանցի լինի, եթե խառնեց հայ-ադրբեջանական հարաբերությունները, թշնամի է։ Պետք է հայտնվի պատասխանատվության առջև։ Բայց մինչև այդ իրար էինք սպանում, հիմա որոշեցինք, որ չէ, դե ինչ սպանել, հոսպանելով հարց չենք լուծում, և իսկապես սպանելով հարց չես լուծում։ Եթե ուզում ես պատերազմել, մտածի այլ սխեմաներ, այսօր աշխարհը ավելի զարգացած, այսօր ավելի մեծ հնարավորություններ ունես քո թշնամուն նեղացնելու, տնտեսական հարվածներ հասցրա, կիբեր հարձակումներ իրականացրա, կոտրիչ կարևոր հաշվե համարներ, կոտրիչ կարևոր ծրագրեր, որով Բաքվում նստած մարդիկ աշխատում են եւ այլն, ու ստեղծիր քեզ համար բարենպաստ պայմաններ թշնամուտ վերջը տալու համար, ոչ թե օրինակ Ռուսաստանի Դաշնությունում որոշենք հայերով, որ պետք է վերկենանք, գնանք գտնենք բոլոր ադրբեջանցներին, ովքեր ապրում են Ռուսաստանում, ու դրանց վերջը տանք, այսպես հարցը չի լուծվում, այդպես ինքնասպանություն կլինի։ Ադրբեջանցի քրեական հեղինակությունները ասել են Ալիևին՝ «Մենք ուղարկում ենք գրողի ծոցը Ռուսաստանի Դաշնությունում, մենք ապրել ենք երկար տարիներ, եւ այստեղ մենք ենք որոշում ինչ պետք է անենք, հետո էլ քրեական հեղինակություն մարդիկ են»։ Ինչ ԱԱԾ-ի հետ աշխատել, ինչ Ադրբեջանի նախագահի հրամաններով գործել, կան մարդիկ, ովքեր որ ադրբեջանցի քրեական հեղինակություններ են, ունեն լավ հարաբերություններ հայկական համայնքի ներկայացուցիչների հետ, հայ քրեական հեղինակությունների հետ, նրանց հետ նստում են սեղան և նրանց հետ կայացնում են լուրջ որոշումներ, այսօր Ալիևը ասում է, չէ, ընկերդ որ հետդ նստած էր հայ է, և դու պետք է իրան նեղացնես ու սպանես վատագույն դեպքում, այսպիսի հրամանները Բաքվից գալիս գնում են ու որոշվում է, որ Ադրբեջանի իշխանությունները պետք է պատաժվեն։ Հիմա Ադրբեջանի իշխանությունը, որ գիտի այդ քրեական հեղինակությունները կգան Ալիևի գլուխը կպոկեն, բոլորի արչև փակել է Ադրբեջանի դռներով, որ մտավ Ադրբեջան, տեղում բռնելու է տանեն, փակեն պադվալներում, հայ գերիների հետ մեկտեղ բոլորին նույն տեղ են գցելու, սարքելու են ազգի դավաճան, ասելու են՝ սրանք են ադրբեջանցներն են, ովքեր որ հայերին են պաշտպանել, պրոհայկական վերաբերմունք ունեն, ուրեմն թող գնան հայ գերիների հետ նստեն ու կապ չունի քրեական հեղինակությունեն, թե ինչ ուզում ա լինեն, պետք ա պատասխանտան, որովհետև ազգի դավաճանություն ա սա։ Ալիևի համար հիմա դա ինչ-որ մեկի վրա գցելը շատ հեշտ ա և հասարակ ինչ-որ քայլ, մեկ, երկու բարդ և ամբողջ հանրությունը կասի, այո, Ալիևը ճիշտ է, բայց այսօր դրան չենք հասել, այսօր հասել ենք նրան, որ մարդիկ մեծ գումարներ են դնում ադրբեջանական ընդդիմության վրա, նույնիսկ մարդիկ չէ, պետություններ են գումարներ դնում, որպեսզի Ալիևի իշխանությունը թուլացնեն։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Պատասխանատվությանն ենթարկվելու բոլորը քրեական գործեր կա բոլորի վրա և բոլորը կանչվելու են արձակնության, այսպիսի մի մեծ կինո են սարքել ամբողջ պետական համակարգով, և մենք պետք է ուզենք թե չուզենք այս ամեն ինչը դիտենք, այսինքն Ջալալ Հարությունյանը, տեղայլ գեներալներ, հրամանատարներ, նախկին պատգամավորներ, նույնիսկ Հովիկ Աբրահամյանը և այլն գնալու են արձակնության։ Ինչ ենք ուզում բացահայտել, բացահայտելու ենք ամեն ինչ,
թե պատերազմը, թե պատերազմում պարտությանը նպաստող հանգամանքները, որոնք կախված են եղել կոնկրետ մարդկանց կոնկրետ որոշումներից, եւ թե դրանից առաջ տեղի ունեցած բոլոր հանցագործությունները, այսինքն դրված է սեղանին մի որոշում, որ հատ առ հատ բոլորը պետքա պատասխան տան, եւ այդ որոշումը պետքա կայացվի, դառնա իրականություն, այդ բոլորը պատասխանատվության ենթարկվեն վերջապես։ Հեղափոխությունը կորցրեց իր իմաստը այն պահից սկսած, երբ գործ հարուցեցին Սերժի վրա, ու Սերժը մնաց ազատության մեջ, կամ Սերժը անմեղ էր, հայ ժողովուրդը չգիտեր միամիտ այդպես ամեն ինչ բարդեցինք սրա վրա, կամ երկրի նոր իշխանությունները այդքան հնարավորություն, համարձակություն միգուցե չունեցան, որ որոշ մարդկանց ենթարկեն քրեական պատասխանատվության և դրանով իսկ վերականգնեն արդարությունը։ Փաստացի արդարությունը չվերականգնվեց, փաստացի ոչ մեկ քրեական պատասխանատվության չենթարկվեց, և տեղի ունեցավ մի պրոցես, որ բռնեցին, բաց թողեցին, ու այսպես շարունակ բռնել, բաց թողնելու հեղափոխություն էր սա, որը ազդեց ժողովրդի վրա, մարդիկ կոտրվեցին, այսինքն այն ժողովրդավարությունը, այն հույսն ու հավատը, որը կար 18 թվականին, որի համար իրեն հարգող ցանկացած քաղաքացի ոտքի էր կանգնել, այլևս այդպես չէ։ Այդ քաղաքացիները կորցրեցին ամեն ինչ, ապրելու իմաստը նույնիսկ կորավ Հայաստանի Հանրապետությունում։ Այն մարդիկ, ովքեր որ վերադարձել էին հայրենիք այն հույսով, որ իրենք այստեղ ապրելու են լավ, բնականաբար եթե Եվրոպայից, Ամերիկայից են վերադարձել, այնտեղ հաստատ ավելի լավ կյանք են թողելու եկել Հայաստան, մի քիչ վատ կյանք թեկուզ լինի, բայց լինի իրենց ուզած Հայաստանը, ապրեն հայրենիքում, այս նպատակով եկածները փոշմանել են, շատերը վերադարձել են հետ, շատերն էլ, ովքեր հնարավորություն չունեցան վերադառնալու, ամեն ինչ անում են, որպեսզի հետագայում կարողանան վերադառնալ, այսինքն սրանք էլ փաստեր են այն ամեն ինչի մասին, որ իրականում ինչ արդյունք է տվել 18 թվականի հեղափոխությունը։ Այստեղ հարցած ակում լավ պետքա լիներ հեղափոխություն, թե չպետքա լիներ, պետքա լիներ բնականաբար։ Սերժից հիասթափվել էին բոլորը, բայց այն փաստը, որ մենք կանգնեցին ավելի վատի առջև, հարաբերական է, բնականաբար ինչ որտեղ վատ է եղել, ինչ որտեղ փոփոխություններ ենք տեսել, բայց քաղաքական կամքը, հեղափոխական ուժը, որ պետքա կանգներ հանցակազմի առջև, դա չեղավ։ Անմեղ ժողովրդին գցեցին հանցագործների ձեռքը 18 թվականին ու դրանից հետո, իրենք եկան, նստեցին փափուկաթոռներին, թիկնապահներով ֆրֆռում են եւ ամբողջ պատասխանատվությունը գցում են ժողովրդի վրա։ Ասում են, մենք որ Սերժին դատենք, ժողովրդավար չենք լինի։ 18